երազելես լինել ազատ։ Ինչ է դա նշանակում քեզ համար։ Լինել անկախ իրավիճակներից, թե անել այն, ինչ ուզում ես, թե լինել անկախ պարտականություններից։ Իսկ ինչ կասես նրա մասին, որ լինես ազատ վախից, կախվածություններից, չարից ու մահից։ Ազատությունը դա լրիվ առավել հրաշալի ապրելակերպ է, քան մենք պատկերացնում ենք։ Այն գոյության ավելի բարձր ցուցանիշ է, դա ապրելակերպ է, որը մենք կարող ենք գտնել միայն Աստծո մեջ, հանձնվելով նրան ամբողջովին։ Եվ մի օր մենք հասկանում ենք, որ մենք ինքներս ոչինչ չենք կարող փոխել։ Գիտակցում ենք, որքան չնչին ենք մենք եւ անօգնական։ Եվ հենց այդ ժամանակ է սկսվում մեր ճանապարհը դեպի փրկություն։ Բայց մենք այնքան ներքաշված ենք այս դաժան աշխարհի ճայճի մեջ, այնքան կախյալ մեղքից եւ վախից, որ դեռևս տարապում ենք խավարի մեջ։ Մենք հոգնել ենք, մենք սպառվել ենք, մենք գանված ենք մեր անկումներին եւ սխալներին։ Աստված վաղուց է կոտրել հանգարող բոլոր շղթաները, վճարելով մեզ համար ամենամեծ գնով։ Նա համահացավ, որպեսզի մեզ դուրս բերի այն բերդից, որում մենք տարապում ենք, չհասկանալով ինչ անել եւ ուր գնալ։ Նա դատապարտվեց, որպեսզի մեզանից ոչ ոք երբեք էլ չդատապարտվի։ Նա անցավ տարապանքներով հանուն մեր ներման եւ փրկության, որպեսզի մենք երբեք չտարապենք։ Նրա սիրո մեջ չկան սահմաններ։ Նա այնքան է գնահատում մեր ազատությունը, որ մեզ տալիս է ընտրության իրավունք՝ ընդունել իր զոհը կամ ոչ։ Միթե մենք այնքան խաբված ենք, որ կարող ենք մերժել ամենամեծ եւ թանկ նվերը, որը երբևիցե տրված է մարդուն։ Եվ քո փրկության ճանապարհը կարող է սկսել հենց այս պահին, այս հաղորդքով։ Հա երկնավոր, ես ընդունում եմ, որ ես մեղավոր եմ եւ արժանի չեմ քո սիրուն։ Բայց ես հասկացա, որ դու սիրում ես ինձ այնպիսին, ինչպիսին ես կամ։ Դու տվեցիր քո միածին որդուն հանուն նրա, որ ես չմահանամ, այլ ապրեմ հավետ։ Ես խնդրում եմ, ներիր իմ բոլոր մեղքերը եւ դարձրու ինձ նոր արարած։ Ես ուզում եմ, որ դու դառնաս իմ Տերն ու Փրկիչը։ Թող իմ ողջ կյանքը փոխվի եւ տնօրինվի քեզանով։ Հիսուս, ես հրավիրում եմ քեզ իմ սրտի մեջ եւ իմ կյանքի մեջ։ Ես ունեմ քո եւ քո սիրո կարիք։ Շնորհակալ եմ իմ մեղքերը ներելու համար եւ այն փրկության, որը տալիս ես ինձ հենց հիմա։ Շնորհակալ եմ եւ աղոթում եմ Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։